Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, այսօր մեր հյուրն է քաշատախտակական կազմակերպության ղեկավար Ռոբերտ Սիմոնյանը։ Ինչպես հիշում եք, մենք անցյալ ասուլիսում, այսինքն մի քանի ամիս առաջ, խոսեցինք այն մասին, որ քաշատախտակական կազմակերպության ղեկավարը դիմել է մարդու իրավունքների եվրոպական դատարան, հայկական ցեղասպանության և էլի մի քանի հարակից հարցերի հետ կապված և ներկայացրել է փաստաթղթեր, որ ուրեմն այդ գործը ընդունվել է վարույթ։ Այսօր մենք կխնդրենք պարոն Սիմոնյանին, որպեսզի ներկայացնի այդ գործի ընթացքը, ինչ զարգացումներ կան, և ես տեղյակ եմ նաև, որ ուրեմն վարույթ է ընդունվել նաև նախագահական ընտրությունների հետ կապված ողոքը, կխնդրեմ ներկայացնել ուրեմն իրավիճակը, հետո մենք փորձենք հարցերի միջոցով հասկանալ, թե ինչ է կատարվում։ Շնորհակալություն։ Ուրեմն իրազեկման տեսքով ներկայացված է եղել ղեկավարությանը Հայաստանի Հանրապետության, նախագահի, ազգային ժողովի ղեկավարին, կառավարությանը, ինչպես նաև Սփյուռքի նախարարությանը, ՎՀՓ-ին և նաև կուսակցություններին, որի վերաբերյալ պաշտոնական նաև համապատասխան գրություններով, պաշտոնական փաստաթղթերով իրազեկված հիմքերը առկա են։ Ուրեմն երկու անգամ ինձ զանգել են նախագահի աշխատակազմից, իրավաբանական բաժնի պետով, հանդերձ, հարցրել են գործունեության, գործընթացի մասին համապատասխան փաստեր, նյութեր և այլ, ինչ տրամադրվի և ինչ կարգով, ոնց ինչ եք տեսնում։ Ես ասեցի, որ դա հեռախոսի զրույց չի, եթե որևիցե մեկը դրանով հետաքրքրված է, իսկ դուք պարտավոր եք դրանով իրականում հետաքրքրվել, ապա հրավիրեք, ես կներկայացնեմ և նյութերը, և ընթացակարգի մասին կոնկրետ տեղեկացնեմ ձեզ։ Երկրորդ զանգը եղավ նորից հեռախոսով, որի վերաբերյալ նորից մի անձ իրավաբանական վարժնի երևի ղեկավարներից մեկն էր կամ ղեկավարը, չներկայացավ անգամ, բա դուք ասեք ձեզ ինչ է պետք, մենք տանք, ասի գիտեք ինչ կա, եթե հեռախոսով այդ հարցերը լուծում են, ապա ձեզ տեղեկացնում եմ։ Համապատասխան նյութեր ցեղասպանությանը վերաբերյալ, նաև Արցախի հարցով, եթե արկային նյութեր, լրատվական դաշտ, հեռուստատեսություն, որ դա իրազեկվի, ներկայացվի և համապատասխան նաև անձիկ, նաև իրավաբանական կրթությամբ, ինչպես նաև քաղաքական գործիչներ, ներգրավ են տվյալ հարցին, որ հարցը, որը արդեն իսկ վարույթ է ընդունվել ցեղասպանության, համապատասխան աջակցություն ստանա, թե Սփյուռքում, թե աշխարհում, թե Հայաստանում։ Որևիցե տվյալ զանգից հետո այլ զանգ չի եղել, իսկ ինչ վերաբերում է դաշնակցության, ապա դաշնակցության կողմից ևս համապատասխան փաստաթղթային հիմքերով, որոնք իրազեկում են և տեղեկացնում են այն մասին, որ դաշնակցությունը ստացել է, պահանջել են ինձնից նյութեր, որի վերաբերյալ նյութերը նաև տրամադրվել է, խնդրեմ, ու որից հետո նույն դաշնակցությունը իր Գերագույն Մարմնի ղեկավարության հետ համատեղ բառից բուն իմաստով փախան։ Ստացվում է, որ 98 տարի հայդատը, որ քարոշցություն էր տանում, մենք հայկական հարցերի և այլն, որևիցե մեկը իրականում չի զբաղվում։ Դա պարզապես մի ձևաթուղթ է, որի շրջանակներում պարզապես հայ ազգի արյունն են ծծում, ու իրականում որևիցե հարցով չեն զբաղվում։ Հայկական հարցը, անգամ եթե մեկ էջից բաղկացած հիմքերով ներկայացված լիներ միջազգային դատարան, ապա բոլոր համակարգերը նախագահից սկսած մինչև կուսակցություններ պետք է որ աջակցեին, քանի որ բոլոր համակարգերը ստերության աշխատում են հանուն ազգի, հանուն պետության, այլ ոչ թե անձնական խնդիրները լուծելու համար, ուստի և ցանկացած համակարգ, ինչպես նաև կուսակցությունները պետք է տային համապատասխան աջակցություն։ Ինչու հատուկ առանձնացրեցիք դաշնակցությունը, կարծես թե ցեղասպանության ճանաչման հարցը Հայաստանի Հանրապետության գրեթե բոլոր ուսակցությունների առաջնահերթությունների մեջ է։ Ինչու բարձրացրեցի տվյալ հարցը, որովհետև ես հարցս ձևակերպեմ այսպես, բացի հայ հեղափոխական դաշնակցությունից ուրիշ այլ ուսակցությունների դիմել եք։ Դիմել եմ և որևիցե պատասխան առօրյաս չեմ էլ ստացել։ Իսկ ո՞ւմ եք դիմել, որ ուսակցություն։ Ժառանգությանն եմ դիմել,
հանրապետական կուսակցության անդամներին եմ դիմել, դիմել եմ լրատվական դաշտին, հերոստատեսության... Ինչ նկատի ունեք լրատվական դաշտին? Լրատվական դաշտին նկատի ունեմ, որ հաստացի ներկայացնելով տվյալ խնդիրը, որպես համայն հայության խնդիր, խնդրել եմ ժամանակահատված տրամադրվի լրատվամիջոցների և նաև հեռուստատեսության ալիքների որից է մեկին, որ տվել հարցը բարձրացվի և ներկայացվի այն կարգով, որը ըստ էության վերաբերում է հայության խնդիրներին և փաստացի հայկական խնդիրը տվել հարցը բարձրացնելով ստանանք համապատասխան աջակցություն։ Ես ձեզ ճիշտ հասկացա, դուք դիմել եք տարբեր ալիքների ղեկավարությանը խնդրելով ժամանակ տրամադրեն ձեզ եթերում, թե ուրիշ բանի մասին եք խոսում։ Չէ, եւ եթե խոսքը գնում է եւ եթերի մասին, խոսքը գնում է նաեւ աջակցության մասին, այսինքն եթե դու լրատվամիջոցներով բարձրացնում ես տվյալ հարցը, ապա դառնում է նաեւ բոլորի խնդիրը, քանի որ բնական է ոչ բոլորը դրա մասին տեղյակ են, ես դա նկատի ունեմ։ Իսկ ինչ վերաբերում է համակարգերին, ապա համակարգերը տվյալ հարցով պետք է իրենց նյութերը, փաստերը նաև ներկայացնեին, որ ես նաև հնարավորություն ունենայի ներկայացնել միջազգային դատարան։ Վերջի անգամ, որ մենք կարտացինք վարույթ ընդունելու մասին փաստաթուղթը, առայն, որ դուք նաև տվյալ ժամանակահատվածում կարող եք նյութեր ներկայացնել տվյալ հարցերի վերաբերյալ, այսինքն ցեղասպանության, Արցախի հարցներ, որը այդտեղ Սումգայիթի, Բաքվի խնդիրներն էր, պահանջատիրության ներողություն, գուցե մասնագիտական չի հարցս, բայց ես ինչքան հասկանում եմ, եթե դուք դիմել եք մարդու իրավունքների եվրոպական դատարան ցեղասպանության հարցով, ապա ձեր փաթեթի մեջ պետք է լինեին բավականաչափ հիմքեր, փաստաթղթեր, որպեսզի նրանք նայեն։ Հիմա փաստեր դուք դիմել եք, հետո ասում եք, եկեք դե հիմա հիմքերը ավարտենք։ Ես ձեզ հասկացա, ուրեմն ես համապատասխան փաստեր ներկայացրել եմ, խնդիրը այլ բանի մասին է, թե լրացուցիչ, օրինակ մենք ունենք ցեղասպանության թանգարան, ունենք տնօրեն ցեղասպանության, ունենք հայկական հարցով զբաղվող անձիկ ուսակցություններ, տվյալ դեպքում նաև դաշնակցությունը, հա, բայց ժամանակահատվածում նրանք ինչով են զբաղված եղել։ Եթե տվել հարցը, գիտեք ինչ կա, գործը ոչ թե ըստ էության քաղաքական բնույթ է կրում, նաև քաղաքական, խնդիրը դրանում չի, բայց մինչև համակարգերի որևիցե մեկը իրավական գնահատական չտա, այսինքն փաստաթուղթ լինի, որի համար մերժեն կամ հերքեն կամ հաստատեն ցեղասպանության փաստը, որևիցե մեկին մեկնաբանությունը, կարծիքը որևիցե իական նշանակություն չունի։ Տվյալ դեպքում 21 պետություն արդեն իսկ ընդունել են ցեղասպանության փաստը, Հայաստանը չի ընդունել, ու ամբողջ քննիրը կայանում է նրանում, որ Հայաստանը չընդունելով ցեղասպանության փաստը, ինքը իրավունք չունի որևիցե հարց բարձրացնել նաև միջազգային դատարանում, մինչև ճանաչման հստակ բունքը չլինի, որևիցե մի համակարգ անգամ թույլ չի տա, որ նա տվյալ հարցով մեկնաբանություն տա կամ խնդիր բարձրացնի։ Պարոն Սիմոնյան, գուցե ես չեմ հասկանում ձեզ, բայց ինչ ասել է Հայաստանը չի ճանաչել ցեղասպանության։ Պաշտոնապես չի ճանաչել։ Կամ ինչպես եք դուք պատկերացնում, ինչպես Հայաստանը պիտի ճանաչի։ Հայաստանը պաշտոնապես պետք է ճանաչի, ուրեմն 88 թվականին որոշում կայացվեց Գերագույն խորհրդի կողմից ցեղասպանությունը դատապարտելու մասին, որը օրենքի ուժ չի ստացել առավելս։ Որևիցե մի համակարգ պաշտոնապես Հայաստանը, եթե ցեղասպանության փաստը ճանաչել, ապա միջազգային բանակցություններում նաև Ադրբեջան, Հայաստան տվյալ շրջանակներում Հայաստանը ճանաչված է ագրեսոր, որը բռնազավթել է Ադրբեջանի տարածքները ըստ նախագահների Լևոնի Քոչարյանի, Սերժիկի ներկայացման։ Ուստի է նաև Կանադան ու Շվեդիան 2010 թվականին նոտա են տվել Հայաստանին այն մասին, որ դուք իրավունք չունեք, դուք ինքներդ չեք ճանաչում, ոնց եք պահանջում այլ պետություններից ճանաչելու։ Լեռնային Ղարաբաղի մասին են խոսքը։ Արցախի մասին։ Լեռնային Ղարաբաղ, խնդրեմ։ Համեց։ Այո։ Ուրեմն դա ներկայացված եղել իմ կազմակերպության անունից, պահանջատիրության խնդիրներն են՝ տարածքային, նյութական, բարոյական ճանաչման նաև, ինչպես նաև ստեղ մտնում է նաև Սումգայիթ Բաքվի կատարված ցեղասպանությունը, երկրաշարժը 88 թվականին, լեննական, կիրովական, ինչպես նաև մեր ամբողջ արևմտյան Հայաստանի պատրպատականի, որ այսօր վրա ներկայացումա որպես Ադրբեջան, բոլոր հիմքերը, Կարսի Մոսկվայի պայմանագրերը, պայմանագրերի անօրինականությունները, որի հիման վրա 2009 թվականին Սերժը ստորագրեց արձանագրությունները հայ-թուրքական,
որի շնորհիվ մեր պահանջատիրության ամբողջ իրավունքները վերացան։ Այսինքն տվյալ դեպքում Արևմտյան Հայաստանի, Կիլիկիայի, Ադրբատականի, Նախիջևանի, ինչպես նաև Արցախի, ինչպես նաև Ախրքալյան, Ջավախ, Բաթումի եւ մնացյալ տարածքների մեր իրավունքները պահանջատիրության վերացան։ Ուրեմն տվյալ խնդիրների գլխավոր մեղավոր անձիկի ովքեր են։ Առաջնայինը ուրեմն Հայաստանի Հանրապետության ղեկավարները, սկսած դաշնակցական, ասենք տվյալ դեպքում 21 թվականի ժամանակ դաշնակցական կուսակցություններ գլխավոր դերակատարումը ստանձներ, ինչպես նաև 91 թվականով արդեն իսկ ամրագրված ինքնորոշման իրավունքով տարածքների ես հերթականությամբ ասեմ, հա, մեղավորության եւ նաեւ մեր պահանջատիրության իրավունքները ում են վերաբերում։ Վերաբերում են Ամերիկային, Ֆրանսիային, Գերմանիային, Ադրբեջանին, Թուրքիային, ինչպես նաեւ Ռուսաստանին, որովհետեւ տվյալ գործողության մեջ, տվյալ պայմանագրերի մեջ առկա են պետությունները, այն ղեկավարությունները, որոնք տվյալ ժամանակահատվածում իրականացրել են գործունեությունը եւ ստորագրել են անօրինական պայմանագրերը։ Հասկացա՞ք։ Երկրաշարժի հարցը, ուրեմն երկրաշարժը դա իրականացվել է Գորբաչովի համակարգի ժամանակահատվածում, գեոֆիզիկական զենքի փորձարկում էր եղել, որի հիման վրա դա ծրագրային էր գալիս 88 թվականի Սումգայիթ Բաքու, որից հետո սկսում է Արցախի հարցը, այն ժամանակ վերամիավորման մասին որոշում կայացվեց Արցախը վերամիավորելու Հայաստանի, որը իրավական ուժ չստացավ, ինչու համար, որովհետև 88 թվականին Գերագույն խորհրդի 89 թվականի Գերագույն խորհրդի որոշմամբ եւ կայացվեց որոշում, որի հիման վրա Արցախը վերամիավորման մասին պետք է հաստատվեր Մոսկվայի կողմից, ինչու համար Մոսկվայի, որովհետև 91 թվականը Հայաստանը ԽՍՀՄ համակարգի մեջ էր, ուստի ցանկացած որոշում պետք է հաստատվեր Ռուսաստանի կողմից, այսինքն Մոսկվայի կողմից։ Տվյալ դեպքում Մոսկվան մերժեց, ուստի 90 թվականի հունվարի 13-ին Հայաստանը կայացրեց նոր որոշում Ղարաբաղը որպես ադրբեջանական տարածք։ Ուստի եւ 91 թվականին ինքնորոշում խաղի տակ Հայաստանը փաստացի 29840 կիլոմետրով հաստատվեց, այսինքն հրաժարվելով իր պահանջատիրության իրավունքներից։ Այդ իսկ պատճառով նաև Արցախը որպես այդպիսին ինքնորոշման անվան տակ դեռևս չի ճանաչվել նույն Հայաստանի կողմից, որովհետև մենք ըստ էության ունենք ազատագրման խնդիր, այլ ոչ թե ինքնորոշման։ Իսկ ազատագրման ոչ թե 29800 քառակուսի կիլոմետրով, այլ 480000 քառակուսի կիլոմետրով, որի մեջ ներառված են Արևմտյան Հայաստան, Կիլիկիա, Նախիջևան, Արցախ, Ադրբատական եւ այլն։ Բայց դուք այդ հարցին չպատասխանեցիք երկրաշարժի հետ կապված։ Երկրաշարժը ի՞նչ առումով նկատի ունեք։ Դա ևս ցեղասպանության ծրագիր է, նորից եմ ասում, որի մեջ, որի շրջանակներում սկսած 88 թվականի Սումգայիթ Բաքվից, վերջացած 91 թվականի եւ առօրս տարվող քաղաքականության շնորհիվ Հայաստանը թայաթափվել է, վերացրել է իր պահանջատիրության իրավունքները, եւ փաստացի այսօրվա վրա մենք դարձել ենք ոչ թե զոհի կարգավիճակից, դարձել ենք ագրեսոր, այսինքն պետություն, որը բռնազավթել է հայկական իսկ տարածքները, դրանք են Արևմտյան Հայաստան, Ադրբատական եւ այլն, արդեն շարադրեցի ձեզ։ Դա է ձեզ հետ էությունը, դա է ձեր հարցի, թե պարզապես դրա մեջ այլ միտք կա։ Այո, հասկացա ձեզ, պատասխանեմ։ Ուրեմն գիտեք ինչ կա, ըստ էության, եթե ես մասնատված կարգով եմ դա ներկայացրել մեր համակարգերին, որովհետև ցանկացած, եթե միջազգային դատարան համակարգերով չես անցել ու համապատասխանած, ինքն վերջնական որոշում ու չես ստացել, դու դա իրանք չունես ներկայացնել միջազգային դատարան։ Միջազգային դատարանը վարույթ չեր ընդունի։ Ուստի տվյալ հարցը մասամբ, այսինքն մաս-մաս ներկայացրել եմ նաև մեր պետական համակարգերին՝ դատախազություն, ազգային անվտանգություն դատարաններ։
Բոլորովիցե համակարգ տվյալ խնդիրը ցանկացավ լուծել, բոլորը ըստ փաստաթղթերի տրված իրենց կողմից, ներկայացնում են, որ դա մեր լիազորությունների մեջ չի մտնում. Այդ ժամանակ անհասկանալի է, եթե դուք դա չի մտնում ձեր լիազորությունների մեջ, ապա դուք ով եք? Ուրեմն դուք պետություն էլ չեք։ Հաստատի մենք այսօրվա վրա ոչ նախագահ ունենք, ոչ համակարգեր, ոչ էլ որևիցե մեկը որևիցե ձևով իրավունք ունի տվյալ հարցը բարձրացնել։ Ուստի և ես արդեն սարքեցի փաթեթ, որի շնորհիվ ոնց որ ասած ամբողջ հարցերը մաս-մաս ներկայացվեց և մեր համակարգերին և միջազգային դատարան։ Ուրեմն ես ճշտեմ, հա ձեզ թվերով ասեմ։ Ես ունեմ պաշտոնական փաստաթուղթը նաև ինձ մոտ կա։ Ներողություն։ Չէ, տվյալ թուղթը չեմ ուզի, բայց մոտավորապես կարող եմ ձեզ տեղեկացնել։ Լավ, հեսա գտանք, լավ։ Գործի համարը 31/77/13։ Տակ, Ստրասբուրգ, 21 փետրվար 2013 թվականին ես ստացել եմ պատասխանը։ Եվ հաստացի, ուզում եք կարդամ։ Չէ, անդամները երբ եք դիմել, երբ եք ուրեմն ես ստացած 21-ը, այո։ Դե մոտավորապես դրանից մի երկու ամիս առաջ էլ դիմել եմ տվյալ հարցը։ Իսկ ո՞նց է ձևակերպված։ Ուրեմն պահանջը տարածքների վերադարձ։ Դրան, այո, եւ Թուրքիայից, եւ Ադրբեջանից, եւ Վրաստանից։ Լսում եմ։ Հասնում եմ։ Այսինքն ում հետ եմ հարցնում։ Դուք եթե պահանջել եք ներկայացնել Հայաստանի Բայց լավ, եթե մենք այսօրվա վրա հարցը որ բարձրացրել ենք, 98 տարի դաշնակցությունն է տվել, հայդատն է բարձրացրել։ Բա հայդատը թշնամիջ էր դարձել տվյալ պետությունների։ Թուրքիայի, ուրեմն, արեք մենք հստակեցնենք, թե Թուրքիա հասկացություն, Ռուսաստան, Ամերիկա, Ֆրանսիա, բոլորն էլ կառավարվող օբյեկտներ են, ասենք ասեմ ձեզ։ Ինչու՞ համար։ Որտեղ բոլորն էլ ըստ էության հանդիսանում են որոշակի կազմակերպության անդամներ, նաև նրանց ղեկավարները։ Ուստի եւ այդտեղ տարանջատել Ռուսաստան, Ֆրանսիա եւ Թուրքիա, բան տենց հասկացողությունը միամիտների ակումբի համար է դա։ Իրականում, ներողություն, իրականում նույն մեր ղեկավարություն կոչեցյալը ռեժիմը, ես որովհետեւ ղեկավարությունը դա իրավական հիմքեր պիտի ունենա, այսինքն օրինական լինի։ Ռեժիմը, որը այսօրվա վրա բռնազավթել է 91 թվականից իշխանությունը, սկսած Լևոնից, հա, բոլորն էլ գործակալական ցանցի անդամներ են։ Ես կոնկրետ հրապարակային եմ դասում եւ դրա վերաբերյալ դատական պրոցեսը եմ տարել, որը որևիցե համակարգ դատախազություն ազգային անվտանգության դատարաններ անգամ չեն հերքել։ Չեն հերքել։ Ուստի է իմ ներկայացրածը լիարժեք իրականություն է։ Եվ այսօրվա վրա անգամ որևիցե նախագահից սկսած Լևոնից մինչև Սերժ Սարգսյան կոչեցյալ որևիցե մեկը իրավական հիմք չունի որպես նախագահ հանդես գալու, ինչպես նաև համակարգերը, որովհետեւ ըստ էության գլխավոր այսօրվա գերագույն մարմինը հանդիսանում են նախագահ, իսկ մնացյալները այլ համակարգերը, որոնք այսօրվա վրա գործում են Հայաստանում, հանդիսանում են նախագահի գործակալական ցանցի գործակալներ։ Հիմա ինչ վերաբերում է տվյալ հարցին, եթե ես տվյալ հարցը, եթե տվյալ գործընթացի մեջ մեղավոր են տվյալ պետությունները, ինչպես նաև որոշակի կազմակերպություններ, որոնք իրականացրել են ցեղասպանությունը սկսած 15 թվականից եւ շարունակվում է, ո՞նց մեղադրանք չներկայացնես։ Այսինքն մենք լռենք, հա, մեզ ոտնատակ տան, դուք դա եք, բա ի՞նչ նկատում եք։ Ձեր ասածից ես հասկացա, որ դուք մասոնական կազմակերպության դեմ եք ներկայացրել։ Ոչ միայն, ուրեմն կա ոչ միայն մասոնական կազմակերպության, կա օծյակ, բնական դուք էլ դրա մասին համապատասխան տեղեկություններ ունեք, պարզապես քանի որ ամբողջ աշխարհը
գտնվում է դրանց, ոնց որ ասած, վերահսկողության ներքո, թե ֆինանսական, թե ռազմական, թե, ուստի եւ բնականաբար տվել հարցը գտնվում է նրանց նաեւ տիրույթում, այսինքն տվել հարցը վերահսկվում է նաեւ նրանց կողմից, ուստի եւ նույն դաշնակցականը, հետո ես ուղղաբերաբար որ մենք խոսում ենք կուսակցություններից, մենք ընդհանրապես կուսակցություն չունենք, որովից է կուսակցություն չունենք, բոլորն էլ ֆիլիալներ են, նույն դաշնակցությունը սոց ինտերնի անդամնա, նույն հանրապետականը, որ այսօր նժդեհական ինչ-որ դրոշակ է տալիս, նույն նա գործակը Եվրոխորհրդի ժառանգորդն է, նա անգամ իրենց կանոնադրությունը չունեն, ոնց կհապատային նրանք կուսակցություն համարվեն, նույն ժառանգությունը տել, նույն այնտեղ հորինած երկիրը տել եւ այլն, բոլորն էլ հանդիսանում են ֆիլիալներ, որովհետեւ մեկ եթե դուք ասի ես ինչ-որ կուսակցություն եմ, ես նրան պատասխանը կտամ. Ուրեմն, արեք ճշտենք, որ 21 թվականից մեր ադրպատականը հայկական տարածքները վերանվանվեց Ադրբեջան, Ադրբայդան, ասենք ասեմ, ես իրական էությունն եմ ասում ձեզ, որի հիման վրա փաստացի մեր արդեն իսկ գործակալները, սկսած դաշնակցությունից եւ վերջացած մեր այսօրվա ռեժիմից, Լևոնիչ Քոչարյանի Սերժիկից, ես կոնկրետ ներկայացրեցի, նրանք հիմնավոր փաստաթղթով պայմանագրերի հիման վրա փաստեցին, որ տվյալ տարածքները հանդիսանում են ադրբեջանական, թուրքական, իսկ ներկայացնելը այլ բան է, իրականությունը այլ, նրանք իհարկե նաև այո նաև տարածքների պահանջ, նաև նյութական բարոյական 10 տրիլիոն էլ ներկայացված է նյութական բարոյական պահանջ, լսում ես, ես փորձեմ բանանալ, պարոն Սիմոնյան, փաստորեն եթե ամփոփեմ ձեր ասածը, ստացվում է հետևյալը, դուք դիմել եք մարդու իրավունքների եվրոպական դատարանի մեծ փաթեթով, բավականին մեծ պահանջներով, ես չգիտեմ իրավաբանորեն եւ իրավական ձեր փաթեթի մեջ ինչպես եք պատրաստել, ինչ կադրված լավն է, վատն է, ճիշտ է, թե չէ, հետո դիմել եք փաստորեն Հայաստանի Հանրապետության պետական մարմիններին, կուսակցություններին, քաղաքական գործիչներին, որպեսզի լրացուցիչ աջակցություն ստանաք եւ աջակցություն չեք ստացել, այդպես է, այո, ինչու՞ եք բացատրում, որ ուրեմն Հայաստանի Հանրապետության քաղաքական ուժերը, ընդհանրապես հասարակական կազմակերպությունները որևէ ձևով չեն ձեր կողքին չեն կանգնում այս հայանպաստ ազգային ամենակարևոր հարցի շրջանակներում, եւ եթե չեն կանգնում, արդյոք դուք ձեր մեջ համապատասխան ուժ տեսնում եք, որպեսզի միայնակ այս գործը տանեք եւ հաղթանակ ստանաք։ Շնորհակալություն արձի համար, օրինակ այսօրվա վրա ես դա ինձ համար նաև լրացուցիչ, ոնց որ ասած, իմպուլս է տալիս, ուժ է տալիս, ինչի համար, դա վերահաստատում է, որ տվյալ կուսակցություններ, ինչպես նաև համակարգերը, նախագահից սկսած, որևիցե մեկը հայկական ազգային պատկանելություն չունի, պետական պատկանելություն էլ չունի, ինչպես նաև ձեր նշած թե կուսակցություն, թե կազմակերպություններ, եթե որևիցե մեկը որևիցե ձևով, որևիցե այսինքն ցավագին դրան անդրադարձ ունենալ կամ մտահոգ լինել գոնե, հա, գոնե դրա մասին նրանք բարձրաձայն կամ ասենք կներկայացնեին, եթե իմ ասածները կամ ասենք ներկայացրածը, որը տվյալ դեպքում գտնվում է եվրոպական դատարանում, եթե որևիցե կերպ, որևիցե մասով անհետեցություն լիներ կամ չհամապատասխաներ իրավական մեր պահանջներին, ապա ամբողջ լրատվական դաշտը իմ վրա կլցվեր, բոլորը կկարկտվեին, իսկ ինչ վերաբերում է, հա, լսում եմ դասակ, ես ուղղակի միջանկյալ հարց եմ տալիս ճշտով, այդ ինչ որ դուք ներկայացրել եք, ինքը հասանելի է որևէ տեղ վեբկայքում, կա լրագրողների հասարակությունը, առությունը կարող է ծանոթանալ իմ փաստաթղթերի փաթեթին, ինչ դուք ներկայացրել եք, այո, ես դա կայքում եմ տեղադրել, YouTube-ում եմ տեղադրել, տեղադրել եմ Facebook-ում, նաև տեղադրել եմ այլ ցանցերով, ինչ արձագանքներ ունեք դրա վերաբերյալ, մոտ 12500 մարդ արդեն մտել է կայքս նայել է տվյալ հարցը, պարզապես գիտեք ինչ կա, ստեղ մի կողմից նաև ծիծաղելի հանգամանք է, ինչ է, եթե Սփյուռքի հարությունը, ինչպես նաև մեր կուսակցություն կոչեցյալները նախագահի գլխավորությամբ արձագանքում են, որ մենք ունենք հարցեր,
ցեղասպանություն, այնտեղ բրիֆինգ են կազմակերպում, խոսում են Սփյուռքից մարդիկ են հրավիրում իրավաբաններ, եթե սա որևիցե իրավական առումով ընթացք չի ունենում, դրա մասին խոսել է, ինչ արժեք ունի. Ամեն մեկը իր հերթին ասում է, ես այսպես եմ մտածում, ես այնպես։ Որովհետև մեկը չկա, ասի, գիտե՞ս չկա։ Էս իրավական էս առումով դուք ճիշտ եք կամ սխալ եք։ Կամ մենք իրավական առումով սա պիտի անենք, սա պիտի անենք, սա պիտի անենք։ Կամ նույն ներողություն, նույն հայդատը դրսում ասում է, Օբաման պետք է ճան, ելավ Օբամային ման 150 հոգի ասացին ենթադրենք ճանաչմեն։ Մինչև խնդիրը իրավական համակարգ չի մտել, մինչև համապատասխան պատասխան չի տրվել տվել համակարգից որոշման տեսքով։ Ձեր կարծիքները ցույց ասած որևիցե արժեք չունեն։ Իհարկե, ոչ։ Ուրեմն դրանով հաստատվում է այդպիսի հարցերը։ Հասկացա։ Ուրեմն տվյալ ոչ միայն հարցը, նաև ես ստացել եմ նոր նամակ Եվրոպական դատարանից, ուրեմն ընտրությունների վերաբերյալ պաշտոնական, որը ես նաև ձեզ եմ ցուցադրում, ստացած իր կտրոններով, որի հիման վրա ես եւս պետք է նյութեր ուղարկեմ։ Խոսքը վերաբերում է ընտրությունների։ Մենք այսօր նախագահ չունենք, մենք չունենք որևիցե համակարգ, ոչ ազգային ժողով, ոչ կառավարություն, որովհետև ընդհանրակարգը որն է, ըստ մեր օրենքի, գլխավոր օրենքը դա սահմանադրությունն է, ճիշտ է, եւ բոլոր օրենքները պետք է բխեն սահմանադրության հիմքերով, ճիշտ է, հիմքերից նաեւ։ Հիմա, եթե սահմանադրությունը խախտվել է գլխավոր օրենքը, ապա դրա առաջի մեղավորը նույն նախագահն է, որի պատասխանատվությունը, այսինքն համակարգերի եւ վերահսկողության եւ գործունեության նրա ուսերին է դրված։ Եթե մնացած համակարգերը, որպես այդպիսին գլխավոր օրենքի խախտողները, դրան չեն անդրադառնում, ուրեմն առաջի հանցագործը նրանք են, ճիշտ է։ Ես դրա պատասխանը ես պատասխան եմ, հա ձեզ, պատասխան եմ, հա։ Ես ինչի եմ ասում, ես բարձրացրեցի նաև այս հարցը։ Եթե միջազգային կառույցները իրավական որևիցե գիտելիքներ չունեն, որը հիման վրա կարող են գնահատել, հա, այս կամ այն իրադարձությունը, ապա որևիցե իրավունք չունեն մեզ գնահատելու, այսինքն մեր գործողությունները, ճիշտ է։ Ուստի ես ինչի ասեցի ընտրությունների վերաբերյալ, այսինքն եթե տվյալ ընտրությունները կան նաև ներպետական օրենքներ, որի վերաբերյալ հստակ ասում է, որոշման բողոքարկումը կասեցնում է, որոշում են ի կատար ածելը, ընտրությունները բողոքարկվել էր ընդհանրակարգով, դատախազություն, ազգային անվտանգություն, հատուկ քնչական ծառայություն, ինչպես նաև սահմանադրական դատարան եւ մինչեւ վճռապետ դատարան ընդհանուր, որևիցե մի համակարգ չի վերցրել պատասխանատվություն, ասի գիտեք ինչ կա, ձեր ներկայացրածը իրականությունը կամ չի ավա պատասխանում, իրավական որևից եմ հիմք չունի, ուստի մերժում են, նրանք պարզապես գրում են դա մեր իրավասության մեջ չի մտնում։ Այդ դեպքում հասկանալի չի, լավ, հայկական հարցը ձեր իրավասության մեջ չի մտնում, պետության ազգի դեմ կատարված հանցագործությունները ձեր համակարգի լիազորությունների մեջ չի մտնում, ապա դուք ո՞վ եք։ Տվյալ հարցը ձեզ չի հուզում, իսկ եթե տվյալ հարցը, ես հիմա արդեն կոնկրետ ձեր հարցին պատասխանեմ, եթե տվյալ հարցերը նաև անտեսեն ու տվյալ հարցը եթե մերժվի, որովհետև արդեն ոչ թե մոտ 30-ատ բողոք կա, ու նույն պատասխանները Եվրոպական դատարանից ես ստանում եմ, պարզապես գրում եմ, ձեր հարցը 34-35 հոդվածների հիման վրա, պարագրաֆների հիման վրա մերժել են, որոշակի բանը, պատասխաններ ինձ մոտ կա, 34-35 պարագրաֆները դա վերաբերում են ժամանակին, այսինքն եւ ընթացակարգին, այսինքն եթե դու անցել ես ըստ ընթացակարգի առաջիա վերաքննիչ վճռաբեկ դատարան, ապա դա արդեն հիմք է, եւ նաեւ եթե ժամ 6-ամսյա ժամկետը դեթը դու չես խախտել, արդեն հիմք է, որ տվյալ պարագրաֆները 34-35 հոդվածները դրան որևիցե ձևով անդրադարձ չլինի։ Հետո մյուս պահը, եթե որևիցե որոշում է կայացվում վդատարանի կողմից, նա պետք է հիմնավորի, որ գիտեք ինչ կա, տվյալ բողոքը մերժվում է SSS պատճառով, օրենքի էս կետի, էս բանի հոդվածի համաձայն, բայց եթե պարզապես տալիս են պատասխան, որ անհեթեթություն է դա, ուրեմն նույն Եվրոպական դատարանը հանդիսանում է մի կեղծ համակարգ, որը պարզապես նույն մեր համակարգերի կոչեցյալի պես
ամեն այն ինչ որ իրենց է ձեռք տալիս, այլ ոչ թե մեզ։ Դրանով նաև բացահայտվի, որ որևիցե ևս արդեն համակարգ, դա լինի և ՄԱԿ-ը, և ՕԲՍ-ն, և այլերը, որևիցե մեկ իրավունք չունի, որևիցե կերպով մեր հարցերին անդրադարձանի։ Մենք կունենանք արդեն ընտրությունների օրինական կերպով, կունենանք մեր նախագահ, որը իրականացնի միմիայն պետական ազգային հարցերը։ Այլ ոչ թե սրան այս շիստորկաների պես իրականացնի դրսի ծրագրերը, Եվրոպայից գենդերային ծրագրեր կբերեն, կմցնեն Հայաստան, հետո ասեք պայքար են։ Իսկ ո՞վ է այդ պայքարները տանում։ Ո՞վ պիտի տանի, եթե նույն իրավական համակարգի մեջ մցրել են և թույլ են տվել դրանց գործունեությունը։ Հասկացան, ես ձեր պատասխանը տվեցի։ Ես մի բան ասեմ։ Խնդրեմ։ Բարդիկ կա, որ մարդիկ կա, որ ասում են, չպետք է ցեղասպանության հարցը դիմել եվրոպական դատան, որտեղ եթե մի անգամ ներդրվում է, երկրորդ անգամ դիմել ու այդպես հավանականություն ու այսպես հաղթել հավանականությունը, շանսերը նրա չանում են։ Որտեղ կերպչոս հարցը հավանաբար այդ այդ ենթատեքստով են, որ եթե մերժվի, ինչ է լինելու հետո։ 98 տարի ինչ է արվել։ Չհասկացավ, ախ մի րոպե, եթե իրավական հարթության վրա դու ոնց եք անդրադառնում բարոյականության վրա, հետո ով այդ ներողություն, հետո ո՞վ բարոյական, Սերժիկը, Լևոնը, Քոչարյանը, Դադախազը, ազգային անվտանգության աշխատակիցները, թե կուսակցություն կոչեցյալները, այդ ո՞րն է բարոյականը, հլա մեկին այդ բարոյականության մասին, դու ամ բոլորն էլ, ովշմ որ առ միջև ձեր դիմումը որևէ մեկը իրավական հարթությամբ չի ներկայացրել դատարան, ընդվորում չեն ներկայացրել դատարան, հետևյալ մտավախությամբ, որ եթե Փաթեթը համապատասխան պատրաստվածություն ու ուժ չունենա, նման դիմումը կարող է մեկը միշտ խաչ քաշել իրավական հարթության վրա հայոց ցեղասպանության ճանաչման հարցում։ Այսինքն բազմաթիվ իրավաբաններ, կազմակերպություններ իրենց վրա այդպիսի ռիսկ չեն վերցրել, որպիսի այս Փաթեթի պայմաններում դիմեն ընդդեմ։ Հիմա ձեր կազմակերպությունը դիմել է։ Հարցը երևի դա է, դուք պատկերացնու՞ եք ինչ կլինի, եթե ձեր Փաթեթը մերժվի։ Լավ, ուրեմն մենք փաստացի վախենում ենք, որովհետև մենք չենք վախենում։ Վախենում են ինդիվիդուալները, որ վախեցել։ Վախենում են, թե ձեր կազմակերպությունը չի վախեցել։ Հասկացան։ Հիմա ձեզ հարց եմ տալիս, ասում եմ, ձեր կազմակերպությունը կարող է հաղթել, կարող է պարտվել։ Հաղթեց, հասկացանք, որ պարտվեց։ Ստացվելու է արդյոք, թե դուք նախատեսել եք դա, ստացվելու է արդյոք նախադեպ, որ դիմել են ցեղասպանության հարցում, դատարանը կայացրել է որոշ վճիր, բացասական, և այլևս դրանից հետո բոլոր դիմումները, եթե այդպիսիները կլինեն, կարող է լինեն ավելի բազմահատոր, ավելի պատրաստված, միևնույն է նախադեպային իրավունքի ճանապարհով կասեն, դե քանի որ կա այս քաշատեղ կազմակերպության մերժումը, այս գործը չի վերցվում վարույթ։ Թե ես սխալվում եմ, գուցե ես սխալվում եմ։ Հաստատ սխալվում եք, ինչի համար։ Օրինակ ասեմ, եթե խոսում ենք նախադեպերից, գոյություն ունի որոշակի գրքեր նախադեպային իրավունքի մասին, որը կա գտնվում է նաև, այսինքն մարդու իրավունքների գրասենյակում, ինչպես նաև այլ տեղեր։ Տվյալ նախադեպերով անգամ որ առաջնորդվում ես ու ներկայացնում ես տվյալ նախադեպերը եվրոպական դատարան, պարզապես նախադեպերի հիմքերը չընդունելով հանդերձ, նույն եվրոպական դատարանը փախնում է։ Նույն համակարգին, այսինքն տվյալ համակարգերի մեջ գոյություն ունեն կազմակերպությունները, ասենք ՕԲՍ-ն, ՄԱԿ-ն, տվյալ նախադեպերը ինչպես նաև իրավական հարթության մեջ ներկայացնում ես տվյալ կազմակերպությունների ղեկավարներին, գլուխները վերցնում են, փախնում են։ Ես ինչ հիմա պատասխանեմ եւս կոնկրետ ձեր հարցին։ Սա եթե անգամ մերժվեց, անգամ իրավունք չունեն մերժելու առաջինը, սա կդառնա հիմք, որ տվյալ կազմակերպությունը, համակարգը, եվրոպական դատարանը որպես այդպիսին գոյություն չունի։ Դա առաջինը։ Երկրորդը, դա մերժելու դեպքում ես մցնելու եմ նաև ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, ինչպես նաև քրեական Հաագայի դատարան։ Ու ընդհանցակարգով նորից տանելու եմ ոչ վեր։ Վերա նաև նորից բացահայտելով և աշխարհին ներկայացնելով, որ բոլոր այդ տվյալ կազմակերպությունները հանդիսանում են նույն մասոնական օթյակի գործակալական ցանցեր, որոնք պարզապես իրականացնում են միմիայն թուրք-ջհուդա մասոնական ծրագրերը, որ այսօրվա վրա նաև հայազգի նկատմամբ հայկական պետականության դեմ կատարվում է ոտնձգություն, ցեղասպանություն, նույն այդ ժողովրդավարություն կոչեցյալ կատեգորիայի մեջ, որովհետև որևիցե կապիտալիստական համակարգում
Որևիցե ժողովրդավարություն չի կարող գոյություն ունենալ։ Դա բլեֆ է։ Ինչպես նաև, եթե ժողովրդի իշխանությունն է, ապա ինչ է գտնվում օլիգարխների ձեռքին։ Իշխանությունն էլ, ոնց որ ասած, բոլոր լծակներն էլ, կարող եք ասել, ու որևիցե մեկը տվել լրատվական դաշտերում, այդ հարցը բարձրացրել այն ժողովրդավարություն, արգելիներս, որն այդ ժողովրդին է, ժողովրդը սոված սոռնի աշիկներով է մանգալիս, որ հացի կտուր մանգա, թողնում փախնում է, այդ որտեղ է ժողովրդի իշխանությունը, այդ ով է ժողովուրդը, հետո ժողովուրդն ու ազգը արեք տարբերենք հայրարից, մեր ազգին դարձրել են ժողովուրդ, այսինքն նասիլենի, այսինքն մի ոչխարի հոտ, որին որտեղ ասես քշում են, ոնց ուզում ես քշում են, ազգը դու միատար է, այսինքն ազգիդ մեջ մտնում է միայն հայկական գենը, որը ունի ավանդույթ, մշակույթ, լեզու, հոգևոր ու կարևորը բնորան։ Հիմա ազգի դարձրել են ժողովուրդ նասիլենի, որտեղ ասես քշում են, որ իրա բնորանից զրկվի, որ իրա ավանդույթից, մշակույթից, լեզվից զրկվի։ Դարձրել են ժողովուրդ, որի մեջ նեգրն էլ է մտնում, ռուսն էլ է մտնում, ուզբեկն էլ է մտնում, ով ասես չի մտնում։ Ու դրա համար է դարձել են խառնածին, դրա համար ուղեղներն էլ է լվացվել։ Այ եթե դառնանք ազգ, այդ ժամանակի կդնենք մեր պահանջատիրոց լրիվ իրավունքները, հիմնավորենք ու պահանջենք, բայց քանի որ այս խամաճիկներ շիստորկաներն են դրված, Լևոնով, Քոչայարյան ու Սերժիկով իր համակարգերի ղեկավարներով ազգային ժողովով հանդեպ, դրա համար է սա է, ազգի սարքել են ժողովուրդ ու քշում են, այդ դարձեք ազգ ու դրեք պահանջեք, այդ ժամանակ որևիցե խնդիր չի առաջանա։ Ուրեմն, եթե խոսքը իրավականի մասին է, ապա ես պետք է հաղթեմ, դրանում կասկած չկա, եթե իրավականի մասին է, այսինքն այն օրենքների վրա, որ այսօրվա վրա գործում է միջազգային դատարանում, ես պետք է հաղթեմ, որովհետև փաստացի ստացվում է, եթե 21 պետությունը, որ արդեն իսկ ընդունել են ցեղասպանության ֆակտորը, փաստը, ապա տվյալ պետությունների, որովհետև պետությունը ընդունելով հանդերձ, դա մտնում է իրենց համապատասխան համակարգերով, հաստատվում է նախագահի կողմից, ճիշտ է, ազգային ժողովի կառավարություն եւ այլն։ Եթե տվյալ համակարգերը ուրեմն փաստացի ստացվում է տվյալ 21 պետությունները անխելք են, այսինքն հիմքեր չունեն նաեւ, որ ցեղասպանության փաստը հիմնավոր է, բայց եթե չունենային չէին ընդունել, ճիշտ է, ընդունում եք դա։ Իսկ հիմա մի հարց էլ ձեզ տամ, հա, իսկ ինչի՞ Հայաստանը չի ընդունում։ Ցեղասպանությունը պաշտոնապես ցեղասպանություն ընդունված չի, հարգելիներս, ես դες դա պաշտոնապես ասում եմ, չի ընդունված, դրա համար էլ Հայաստանը իրավունք ունի, նույնիսկ 2009 թվականին, որ արձանագրությունները ստորագրեց, նաև մեր պահանջատիրության իրավունքներից հրաժարվեց, որովհետև տվյալ դեպքում նախագահն ինքն է, կոլխոզի նախագահն ինքն է, ու այդ կոլխոզը ինքն է ղեկավարում, ու դեռ իրավունքները տրված է, որ ազգի պետության անունից ինքը հանդես գա ու կամ մերժի, կամ ընդունի, կամ հետքի հաստատքի անունը տալ, բայց ցեղասպանության ճանաչումը Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության պրիորիտետի դա ձևական ֆորմատի մեջ է, չէ, բայց հայտարարված է, հայտարարված որտեղ է, կոնկրետ իրավական հարթության մեջ ցեղասպանությունը պաշտոնապես չի ճանաչված, անկամ բացեք նորից եմ ասում 88 թվականին Գերագույն խորհրդի կողմից որոշում կայացվեց ցեղասպանությունը դատապարտելու մասին, որը օրենքի ուժ չի ստացել։ Ցեղասպանությունը պետք է ճանաչվեր անկախանալուց հետո, ըստ օրենքի եմ ասում, մինչև 91 թվականը իրավական ուժ չուներ, որովհետև նորից եմ ասում, մենք ԽՍՀՄ համակարգի մեջ ենք այն ժամանակ, ու բոլոր որոշումները պետք է հաստատվեր Մոսկվայի կողմից։ 91 թվականից հետո, եթե մենք պաշտոնապես ճանաչեինք ցեղասպանությունը, ապա պետք է պահանջատեր լինեինք, ատերպարտականը չէինք վերագրի որպես Ադրբեջանի ներողություն, Արևմտյան Հայաստանը չէինք ներկայացնի որպես Թուրքիա, Սերժիկը չէր գնանդեղ ստորագրել փաստաթուղթ, որով հրաժարվել մեր պահանջատիրությունից, Ադրբեջանի հետ էլ բանակցություններում մենք կներկայանայինք որպես զոհ, այլ ոչ թե ագրեսոր, իսկ հիմա տվյալ պահին Ադրբեջանի հետ բանակցություններում Հայաստանը ներկայանում է որպես ագրեսոր, հետո մի ուրիշ է, եթե Հայաստանը ագրեսոր, ապա ղեկավարները հանդիսանում են հանցագործ միջազգային, ինչ չեն դատում դրանց, հետո եթե ագրեսոր չի,
voci agresura. Grația concret trebuie ancam cerului ca vorde, bolul banac țuțumneriu, mai asta ne tande sa galiț, vorbe sa agresor. Pe tuțum vor bărna zatele aderbejanii tarascuire. Ուրեմն նախագահական ընտրությունների մեր ներքին համակարգերը թե դրսին։ Դրսինը տվել հարցը ընթացակարգով մինչև վճռաբեկ դատարան ստացել են վճիռը, որոշումը ներողություն, որոնք հրաժարվել են արդարադատություն իրականացնելուց, որն անթույլատրելի է ըստ էության։ Այսինքն, որևիցե մեր համակարգերից։ Այդ նախապատմությունը մեզ կհիշեցնեիք ձեր նախագահական։ Իհարկե, ուրեմն խախտված էր սահմանադրության։ Դուք դիմել եք նախագահի թեկնածու 2013 թվականի նախագահականի համար, ձեր թեկնածությունը չեն գրանցել։ Չեն, այո, չեն հաստատել, չեն գրանցել։ Ինչ հիմքով։ Ինչ հիմքով 8 միլիոն դրամի պահանջի վերաբերյալ։ Իսկ 8 դրամը, 8 միլիոն դրամի պահանջ մեր սահմանադրության մեջ որպես այդպեսին չկա։ Բոլոր օրենքները ես մի քիչ առաջ նշեցի, որ պետք է բխեն գլխավոր օրենքից, այսինքն սահմանադրությունը։ Հասկանալի է, դիմել եք դատարանի բոլոր ածանները անցել եք և դիմել եք։ Անցել եմ, այո։ Որևիցե մի համակարգ տվյալ դեպքում նշեցի ձեզ, չի հերքել, որ իմ ներկայացրածը իրավական հիմքերություն է։ Պարզապես չեն վերցնում, ասում եմ, դա իմ լիազորությունների մեջ չի մտնում, ես գործ չունեմ։ Բայց հասկաց այդ դեպքում որպես համակարգ ինչ է կանոն։ Այսինքն որևէ դատական նիստ չի եղել։ Դատական նիստեր եղել են, պարզապես փախել են դատավորները։ Դատավորը դատարանից փախել է։ Եթե ինչ է պատասխանել ձեզ, չնայեք։ Ու՞մ։ Սա եվրոպական դատարանը վարույթ է ընդունել տվյալ գործը։ Հա։ Եկու գործերն է վարույթ է ընդունել։ Այո, այո, այո։ Հետո եւ դատական պրոցեսեր անցնում նաեւ նախագահների թեկնածուների վերաբերյալ, դա էլ դեզ ասեմ, հեսա դա էլ է մտնում միջազգային դատարան, արդեն պատրաստ է փաթեթը, որպես դրանք նոր գործակալներ եւ նաեւ հանցագործներ, կոնկրետ հստակ փաստերով ներկայացված է։ Ուրեմն տվյալ նախագահի թեկնածուներից բոլորին է վերաբերում։ Որևիցե մեկ անգամ դատական պրոցեսին ներկա չի եղավ, անգամ դատախազը փախել է։ Դատից դատախազը փախել է, դες բան լսել եք։ Դատախազը դատից փախնի, դատավորն է գլուխը կախեց, թողեց փախա։ Առաջինը, իսկ վճռաբեկ դատարան ընդհանրապես որ գրածը մի էջի վրա պատասխանա գրում, այսինքն մենք այդ գործը չենք վերցնի քննության։ Սահմանադրական դատարան ասում է դա իմ գործը չի։ Անհեթեթ բան է։ Դատարանին դիմում ես, խնդրում եմ, օրենքի սահմանված կարգով դատարան իրավունք ունի սահմանադրականության այդ խնդիրները համապատասխան ընտրացակարգով ներկայացնի սահմանադրական դատարան, կասեցնի գործընթացը դատական, մինչև համապատասխան որոշում ստանալը, այսինքն տվյալ գործը կամ ասենքան գործին վերաբերող խնդիրները վերաբերում են սահմանադրությանը, համապատասխանում են, չեն համապատասխանում, նոր դատարանը պետք է որոշում կայացնի, այսինքն մերժին նոր չէ։ Չի անում, դատարանը փախնում է, միջնորդությամբ դիմում է, ես խնդրում եմ, բա որոշում չի կայացնում, ասում եմ գործը չի։ Բա ինչի՞ չան, ասում դու այդ ժեքում ո՞վ ես դու։ Ասում եմ ինչ ես ասում։ Լավ, ինձ ճիշտն ասած մի հարց եմ ուզում տամ, չգիտեմ, մեր գործընկերները սա հարցեր ունեն թե չէ։ Ինձ մի քիչ որպես լրագրողի մտահոգում է հետևյալ հանգամանքը։ Պաստորեն դուք ինչ որ մի գործընթաց եք սկսել, դիմում եք ուրեմն Հայաստանի Հանրապետության տարբեր քաղաքական հասարակական ուժերի, ինչպես ընդդիմադիր, այդպես էլ իշխանական, եւ պաստորեն ոչ մի ուժ այն դիրքորոշումները, որոնք դուք ունեք, չի կիսում կամ չի պատրաստում սատարել ձեզ։ Ինչո՞ւ եք դա բացատրում։ Ուրեմն մի ստեղ հիմնավոր մի սկզբունք կա։ Ցանկացած ինչ-որ խնդրի կամ հարցի վերաբերյալ, եթե այդ հարցը դրվում է որոշակի սեղանների վրա ու խնդրում է դրա, ասենք, պրոցեսի վերաբերյալ մեկնաբանություն կամ իրավական ընթացակարգ, ապա տվյալ որոշմանը ոչ թե քաղաքական նկատի ունեմ, այլ իրավական հարթության վրա պետք է տրվի համապատասխան իրավական փաստաթուղթ։ Եթե որևիցե պետական մարմինների մասին, պետական մարմինների մասին, ես չեմ խոսում կարտիկների մասին, այստեղ բոլորն էլ կարող են իրենց կարտիկները արտահայտել, բայց իրավական փաստաթղթին պետք է տրվի իրավական պատասխան, որովհետև իրավական փաստաթուղթը պետք է հերքվի կամ հաստատվի նորից իրավական փաստաթղթի միջոցով, այսինքն որոշման միջոցով։ Եթե ես նորից եմ ասում, իմ իրավական մոտեցումները կամ իրավական պահանջները, որ ես ներկայացրել եմ, որևիցե մի համակարգի կողմից չի հերկվում իրավաբանորեն, իրավականորեն,
Ես ասեմ, իմ հարցը չի վերաբերում պետական նորմինների, իմ հարցը տեսակետներին, Հայաստան Հանրապետության քաղաքական ուժերին, հասարակական կազմակերպություններին, հանրությունը ներկայացող արգառույցների, ոչ պետական համակարգին. Պետական համակարգին դուք իրավացի եք, եթե դուք դիմել եք գրավոր, ընդհանրակարգով իրանք պարտավոր են ձեզ պատասխանել։ Հիմա եթե չեմ պատասխանել, ուրեմն կամ ընդհանրակարգ է խախտված, կամ իրանք են խախտում արել, որի համար դուք կարող եք իրանց դատի տալ։ Իմիջիայով դատի տվել եք, թե ոչ, ձեզ չպատասխանելու համար։ Ինչ պատասխանում, սա նոր դեսա, նոր դատի, մի բան ասեմ ձեզ, հա, եթե տվյալ դատական համակարգերը, ինչպես նաև նախագահան, իրավական որևիցե իրավացություն չունեն, ապա հիմա դրանից հետո դիմելը ինչ միտք ունի։ Դե ինձ թվում է դրանից առաջ էլ է դեպքում միտք։ Այդ գիտեք ինչ կա, սկզբից դրան համար տրվել է, որ համապատասխան հիմքերի վրա նորից վերահաստատվի կամ ապացուցվի նրանց, ով լինելու հանգամանքը։ Ապացուցվեց, հիմնավորվեց, հիմա որևիցե մեկը պաշտոնապես ասում եմ, իրավական ոչ թե ոչ մի լիազորություն չունի, ոչ գա հանդես գա, որ ոչ Հայաստանի անունից, ոչ պետության անունից, ոչ էլ ազգի անունից։ Ես նորից եմ ասում, դա բոլորին է վերաբերում։ Իսկ ինչ վերաբերում է այնուամենայնիվ քաղաքական ուժերին և հասարակական կազմակերպություններին։ Ահ, քաղաքական ուժերը որն է, հարգին։ Դե մենք ունենք, քանի, եթե չեմ սխալվում, մոտ 100-ակ քաղաքական կուսակցություններ։ Մենք ունենք բավականին հարուստ հասարակական կազմակերպությունների դաշտ, որոնցից մի մասը զբաղվում են քաղաքական, ես գիտեմ, եվրոինտեգրացիայի, տարբեր մարդու իրավունքների պաշտպանության հարցերով։ Կներեք, մի բան կարդամ ես, հա, Ռեգնումի տված փաստաթուղթ է, որը բացահայտել է մի կուսակցության ղեկավարի ով լինելու հանգամանքը։ Դա ինչ փաստաթուղթ է, ինչ եք բերում դուք, ուրեմն վերնագիր ասեք, ինչի մասին։ Բանա, Турция вышла на связь с армянской оппозицией, сенсационная встреча в Лондоне. Դա երբ դա խոսում է, ուրեմն Ռեգնումի թղթակցի նյութն է, հա, այսինքն Ռեգնումի թղթակցի նյութն է, որը տվյալ անձը, այսինքն Ռաֆի Հովանեսյանին է վերաբերվում, որը հանդիսանում է փաստացի թուրքական գործակալական ցանցի աշխատող, որը ստանձնել է պարտականություն, պարտավորություն Մույս Սերժի հետ համատեղ, որ վավերացնի արձանագրությունները, ուստի և նրան աջակցելու են, որը փաստացի աջակցվեց, հնարավորություն տրվեց մտնի նա ընդդիմադիր որ կոչեցյալ դաշտի մեջ, որի հիման վրա այսօրվա վրա խաղերն է տանում։ Ուրեմն բնավ չվիճարկելով ձեր ասածի բովանդակությունը, այնուամենայնիվ ես ուզում եմ տեսնեմ, դուք փաստորեն հիմա բերում եք լրագրողի հոդվածը տպագրված լրատվական միջոցում որպես փաստացի ապացույց։ Ես հիմա լրատվական հասկացում եմ, ես մոտեցումն եմ ուզում հասկացա, կարևոր չի ասել։ Լավ, ես ձեզ մի հատ նստածներին նայեմ, էլի դա դիմում եմ, որևիցե մեկը եթե ձեզ դատի տար որպես թուրքական գործակալ կամ սրկա, դուք գոնե դատին կգայիք, տեսնեիք ինչու են ձեզ մեղադրում, կամ մեղադրանքը իրավական հիմքեր ունի, կամ եթե իրավական հիմք ունի, գոնե աշխատեք դա երկել մերժել։ Եթե դատի է տված, այո, դատի է տված, խոսքը օրենքի մասին է, իրավական դաշտի մասին է, ոչ թե նյութի մեջ գրված է, որ դատի է տված, այս նյութի, ես նյութերը թե օրինակ եմ բերում, ակները հասկացա դուք, ուրեմն ես կոնկրետ իրավական դաշտով, այսինքն դատախազություն, ազգային անվտանգություն, դատարաններ, մտել եմ դատարան նախագաներին և նախկին և այսօրվա, ինչպես նաև թեկնածուներին դատի տալու, որպես թուրքա, թուրք ջուդը մասոնական գործակալներ, ու որևից է մի նախագահի թեկնածու, որևից է մի նախագահ կոչեցյալ, Լևոն Քոչարյան Սերժի, որևից է մեկը չի երկել դա, ինչպես նաև դատախազություն, ազգային անվտանգություն, բոլորները ասում են դա մեր լիազորությունների մեջ չի, նա չի ասում դա ճիշտ չի, դա չի համապատասխանում իրականությանը, նրանք պարզապես ասում են, դա մեր լիազորությունների մեջ չի մտնում։ Հիմա փաստորեն ինչ է դուրս գալիս, դուրս է գալիս, որ դուք այս լրատվամիջոցով նրան տապանով հիմա հայտարարեցիք հանցագործության մասին հայտարարություն, ռուսաստորենքի դատախազությունը կամ պիտի գործ հարուցի ձեր մեղադրանքների, կամ ձեզ զրպարտության մեջ մեղադրել։ Որ ոչ մեկ 15 անգամ դրա մասին հրապարակապ ներկայացված է, փաստաթղթերը ինձ մոտ են, ես ունեմ պաշտոնական փաստաթղթեր, թե դատախազությունից, թե ազգային անվտանգությունից, թե դատարաններ, որ դա մեր լիազորությունների մեջ չի մտնում, այսինքն չի հասկացա, թուրքական գործակալին ու՞չ ես զում դատես։ Ես հասարակ պրիմիտիվ բան եմ հարց եմ տալիս, թուրքական գործակալին ազգային անվտանգությունը, բայց ի՞նչ ազգային անվտանգություն։ Եթե կա, ուրեմն պետք է արդեն նա հարուցած ներ գործ ու դատի տար, կամ ինձ դատի տար, այն բանի համար, որ ես ինչ-որ զրպարտում եմ որոշակի անձերի, բայց ստեղ, հարցը ստեղ մենակ ինձ չի վերաբերում,
Ste veraverum a nahagai institutin. Ste votna arme tegal gordon tatsnerov. Naiv nahagai institute. Naiv petuțune. Այսինքն այն, որ ձեզ դատի չեմ տալիս, ձեզ հիմքա տալիս, որպեսզի որ դուք ասեք, որ ես ճիշտ եմ։ Ուրեմն ոչ։ Փաստորեն այդպես է դուրս գալիս։ Չէ, ներողություն։ Ուրեմն ես նորից եմ ձեզ ասում։ Կամ փաստաթղթեր։ Եթե տվյալ պաշտոնական փաստաթուղթը տվյալ տված համակարգի կողմից դատախազության գլխավոր ազգային անվտանգության, եթե նա գրում է, գիտեք ինչ կա, ձեր ներկայացրած է փաստերը, ներկայացրած փաստերը իրականություն են, բայց դա մեր լիազորությունների մեջ չի մտնում, նա ոնց կարող է այն դուրս գա, ասի գիտեք ինչ կա, դու զարթում ես, ես փաստաթուղթ ունեմ մոտը, այն գիտեք ինչ կա, բանը մամուտիկ կար, առյուզը քնած է լինում, բերում են նա դաշիշկա են կախում, ասյո, առուծը զարդում ասում այս սոբա գրել բրնեմ, սպանեմ, խեղթեմ և այլ են, բոլորը գալիս կարդում են, ասում է, նդեղ ծաղվեսը մոտ են, ասում է, գիտեց չկա, իսկ դու վերջում չերի թապի, նուշտոտ է ասում է, ապոտ պիսյա պիճած, պատում պրիխոդից ատվիճած, ռիձոց ատվիճած, հիմա նույն պաշտոնական հաստատղթեր ինձ մոտ են, ես նորից եմ ասում, հրապարակա հայտարարում եմ, ես դատական պրոցես նորից բացելու եմ ու ամբողջ լրատվական դաշտին հրավիրելու եմ զուտ այն բանի համար, չասեմ շոուի համար, իրականությունը բացահայտելու ու բոլորի աչքին իրականությունը ներկայացնելու, թե ով ով է, խնդրեմ, ես խոստանում եմ ձեզ նորից, բոլորին, նախկին և այսօրվա նախագաներին, դատախազին, ազգային անվտանգության պետին, ոստիկանապետին, կառավարության ազգային ժողովի կուսակցությունների հետ դատի տալու մասին, որպես թուրք ջուդը մասունական գործակալական ցանցի գործակալներ, այսինքն շիստորկաներ, տեսեք հրապարակավ ասում եմ, ունենց բաներ եմ ասում, որ նրանք գան ու ներկա լինեն։ Շատ լավ, այլ հարցեր կան, եթե չկան, պարոն Սիմոնյան, դուք չկա, ես կարծում եմ, որ հարգելիներս, եթե որևիցե մեկի մեջ կա համապատասխան գենետիկ կոդը հայկական, ուրեմն բոլորս է պարտավոր ենք տվյալ հարցերին անդրադարձ անել, նաև այնպես անենք, որ վաղը մյուսօր երեխաների ապագաները լինեն, ոնց որ ասած, զուտ ազգային ու պետական շրջանակների մեջ, ավանդական, մշակութային, հոգևոր մեր հայկական շրջանակի մեջ։ Այո, 10 տրիլիոն պահանջատիրության նյութական բարոյական, նաև տարածքային, դոլար։ Ես ուզում եմ